Հարվարդի համալսարանը մասնավոր գիտահետազոտական համալսարան է, որը տեղակայված է Ամերիկայի Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգում։ Այն կրում է անգլիացի միսիոներ Ջոն Հարվարդի անունը։ Հարվարդում ներկայումս աշխատում է 2100 դասախոս, սովորում 6700 ուսանող և 14500 ասպիրանտ։ Հարվարդի համալսարանն են ավարտել ԱՄՆ 7 նախագահներ։ Այս համալսարանի հետ առնչություն են ունեցել նաև 75 Նոբելյան մրցանակակիրներ։ Ընդհանուր առմամբ Հարվարդի համալսարանը միլիարդատեր շրջանավարտների քանակով աշխարհում զբաղեցնում է առաջին տեղը։ Այսքանը։